մեղավոր մահացած։ Բարձրուխի են եկել։ Բան չի, նկարը կա։ Պարոն Դանելյան, ինչու են եկել։ Չեմ ասում, ոստիկանությունը ազգային ժողովում էր մարդը մարդկանց, ասենք, ոսկի այքոս օգտագործելու չի տեսել։ Լավ եք, մի հատ օրինակ բերեք, մի հատ օրինակ բերեք։ Մի հատ օրինակ բերեք, հասկանամ։ Եթե մենք փաստարձանագրենք, դա արձանագրվել է։ Դուք այդ փաստորեն մենակ ինձ եք կարող արձանագրեք, էլի։ Ձեզ ենք տեսել։ Չէ, բայց ձեզ եք տեսել, բայց այդ տեսանյութը չկա, մի հերթով գնացեք տեսանյութը, ուրեմն բացեք սաղ տեսեք։ Մեզ Չէ, չի կարելի տենց ասել, լավ, դա ամոթ է ասել, ամոթ է ասել, այդ մի ժամանակ, ասենք, այքոս օգտագործել, ամոթ է, էլի, այ ամոթ է։ Ամոթ, սիգարետ էլ չի եղել, դա սիգարետ էլ չի եղել, ամոթ է։ Ինչի համար են եկել, պարոն Դանելյան, ոստիկանները։ Այս մի ժամանակ այքոս եմ օգտագործել, գնդակահարում եմ։ Ո՞ր հատվածում եք օգտագործել, որտեղի։ Սենյակը։ Բա ինչ բան եք դուք գամվում հիմա։ Չգիտեմ, չկամ։ 50,000։ 50,000։ Այո։ Դուք միայն պարոն Դանելյանի ծխելն եք նկատել, ուրիշ պատգամավորներին չեք նկատել։ Եթե որևէ տեսաձայնագրություն ունեք, կարող եք ներկայացնել։ Խի ձեզ ներկայացնել է։ Ձեզ ներկայացնել։ Ձեզ չեն ներկայացնել, հարգելի, խնդիրը դրանում է, ցավը տանեմ։ Դու կարաք ազգային ժողովի, ազգային, ես չեմ ուզում որևիցե մեկին մի բան ասել։ Ազգային ժողովում այս լրագրողները որ կան, լրագրողները ոչ թե քանի անգամ են նկարահանում ազգային ժողովում այքոս են օգտագործում։ Էս ինչ ասելու բան է։ Այդ մենակ ինձ եք էլի ֆիքսել եք։ Խնդիրը ես բան չի, հարց էս չէ, ազգային ժողովի պատմության մեջ սա առաջի դեպքն է։ Բայց դուք ինչ եք օրենք խախտել, պարոն Ես օրենք չի, սենյակը բան եմ, սիգարետ էլ չեմ օգտագործել։ Դա սիգարետ չի։ Դա սիգարետ չի։ Ո՞ր հատվածում եք օգտագործել։ Ասես Սենյակում ինչ բան ժամանակ օգտագործել եմ։ Ձեր աշխատասենյակում։ Այ ես չեմ ժխտում։ Ձեր աշխատասենյակում։ Աշխատասենյակ է, այս աշխատասենյակում, իմ աշխատասենյակում չէ, ուրիշ աշխատասենյակում է։ Բայց սա, այլ եմ ասում, սիգարետ էլ չի եղել ինքը։ Բանը, ես ոչ թե արդարանալու համար եմ ասում, խնդիր չկա, բայց ասում եմ, այս առաջի դեպքն է այս ազգային ժողովի պատմության։ Եթե տես բան եղել է, ասեք, որ եղել է, Արմեն ջան, լավ է, էլի կգրվի պատմության մեջ, որ առաջին դեպքը քո հետ ա եղել։ Կարող ա ծխելը թարգեք, պարոն Դանելյան, այս միջադեպից հետո։ Մեր երկրի այս իրավիճակերին հակառակ, որ սենց շարունակվի, կարող ավելի շատ ասեմ ծխել։